Best book starts at 70,000. Ժողովուրդ Բրյուսելից վերադառնում ենք Երևան եւ տենց չարաշահելով լիազորություններս ես օթանավի կառավարման կաբինայից ու եթեր եմ Gazında. Առանձնապես բան չի երևում հնեղոր, բայց այն են հերվում լույսերը, Զվարթնոց օդանավակայանի լույսերը։ Արդեն սկսեց Զվարթնոցի լույսերը երևալ, տեսեք։ Hundred above, 300. Minimum. How many meter? 50. It's 40, a meter. Karasun. Karasun. 20. Retard. San. Retard. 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 Ev vairech Zvartnots. Yerevani Zvartnots. Mijazgayin otanavakanum. Shat papuk vairech. Professional anznakazmi kogmits. Professional. Ահա եւ մենք տանն ենք արդեն։
առավոտ հիշեցնեմ, Սյունիքի մարզ եմ մեկնում եւ ժամը 11-ից արդեն հանդիպումները սկսում ենք։ Սկզբից ագարակում կքայլենք մի քիչ, ժողովրդի հետ կշփվենք, հետո Մեղրիում արահավաք կանենք, հետո Քաջարանում, հետո Կապանում, հետո Տեղյուղում հավա հանդիպումները դրանով կավարտենք, մյուս օրը կշարունակենք արդեն Գորիսում, Սիսիանում, Վայքում, Եղեգնաձորում, ավելի մանրամասն տեղեկություններ կա։ Այսօր Արցախուրդ է, չէ՞։ Հա՞, 10-ին Արցախուրդ է։ Ժամը, հա, հիմա արդեն Արցախուրդ եմ, հա։ Հիմա արդեն Արցախուրդ։ Հեռախոսները սկսեցին զանգել։ Կամ էլ ուղիղ եթերով տեսել են։ Վայրեջկա կատարվել։ Կանգնեցինք։ Շնորհակալություն հայտնենք մեր հրամանատարին եւ երկրորդ օթաչուին, էլի հրամանատարին, հաճելի թռիչքի համար շնորհակալ ենք։ Սենց էլի օթանավից էլ ուղի եթեր արինք, ժողովուրդ ջան, սենց իրավիճակա։ Եմյուս հեռախոսս ուղա, Ռոզա, ստեղ։ Հա, մի հատ որ խնդրեմ կտեր, հա։ Հիմա ժողովուրդ ջան, առավոտվա պլանների մասին մի վարկյան խոսանք։ Ինչպիսին են առավոտվա պլանները։ Առավոտվա պլանները հետևյալն են։ Ուրեմն ժամը 11-ի կողմերը հագարակում, ուղակի կքայլենք, կշփվենք, բուկլետ կբաժանենք, հետո 11:40 Մեղրի համայնք կապետան դիմաց արդեն այսօր, այսինքն մարտի 10-ին Մեղրի համայնք կապետան դիմացի տարածքում, հետո 13:20 Քաջարանի շատրվանների հրապարակում, հետո 16:00-ին Մարսպետարան դիմացի հրապարակում Կապանում, Մարսկենտրոնում, եւ
Վերջին հանդիպումը տեղի կունենա նկատի ունեմ մարտի 10-ի ժամ 6-ին 18:00-ին տեղ գյուղում գյուղապետարանի հարակից տարածքում։ Հաջորդ օրը արդեն կշարունակեն Գորիս, Սիսան, Վայք, արդեն հավելյալ այդ մասին տեղեկատվությունը կհայտնեմ։ Շատ կարևոր քարոզ արշավաս լինելու, շատ կարևոր խոսակցություն ալինելու, շատ կարևոր բաների մասին խոսելու ենք մանրամասն, լուրջ խոսակցություն է տեղի ունենալու և շատ կարևոր է, որ այդ լուրջ խոսակցությանը ձեզնից յուրաքանչյուրը ակտիվ մասնակցություն ունենա։ Լավ եղեք, ողջունում եմ բոլորիդ, սիրում եմ բոլորիդ, հպարտանում եմ բոլորովդ, համբուրում եմ բոլորիդ և խոնարհվում եմ բոլորիդ առաջ և իհարկե ծառայում եմ բոլորիդ։ Լավ եղեք, ժողովուրդ ջան, այսքանը ուղիղ եթերը մեր Սահաստեյության մեր առաջին ուղիղ եթերն է օթանավից, մի քիչ տենց կիսաքնած, կիսահոգնած, բայց վաղ առավոտ համոզված եղեք կլինենք շատ թարմ, բարձր տրամադրությամբ, էներգիայով լի, և հույս ունենք, որ մենք իրար էներգիայով կլիցքավորենք և այոյով կլիցքավորենք և Հայաստանի ժողովուրդը, հայ ժողովուրդը, Արցախի քաղաքացին, Հայաստանի քաղաքացին, հայ ժողովուրդը հաղթելու է և հաղթել է, այսինքն հաղթել է և այդ հաղթանակը այլևս որևէ մեկի չի զիջի և դրանում որևէ կասկած լինել չի կարող։ Լավ եղեք և ամենակարևորը դուխով, ժողովուրդ ջան, դուխով։